Ազգային ժողովում տեղի ունեցել վարչապետի ընտրության հարցով հատուկ նիստը, իմ քայլը խմբակցությունն առաջադրել է Նիկոլ Փաշինյանի թեկնածությունը։ Ապրիլի 25-ին Նիկոլ Փաշինյանը հրաժարական էր ներկայացրել Հայաստանի վարչապետի պաշտոնից, որպեսզի խորհրդարանի լուծարմամբ երկրում կազմակերպվեն արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Ըստ Հայաստանի Հանրապետության սահմանադրության, եթե խորհրդարանում երկու անգամ վարչապետը չի ընտրվում, ապա ազգային ժողովը լուծարվում է։ Իմ քայլը խմբակցությունը հայտարարել է, որ Նիկոլ Փաշինյանի թեկնածությունը առաջադրում է առաջնորդվելով տվյալ ընթացակարգով։ Հենց այդ նպատակով իմ քայլը խմբակցությունը առաջադրել է Նիկոլ Փաշինյանի թեկնածությունը։ Այնուհետև Նիկոլ Փաշինյանը պատասխանել է պատգամավորների հարցերին։ Ձեր իշխանության գալուց հետո բանակցային գործընթացը, ինչպես հիմնավորում էր Սերժ Սարգսյանը, ներկայացնում է, որը մի քանի անգամ դեկլարատիվ մակարդակի համենայնպես փոփոխությունների ենթարկվեց, դարձավ անհասկանալի, որի արդյունքում տեղի ունեցավ այն, ինչ տեղի ունեցավ։ Եվ երբ որ կանցնեն տարիներ և կբացվեն բանակցային որոշակի փաստաթղթեր, մենք բոլորս կիմանանք, որ ժամանակին Սերժ Սարգսյանը միջնորդներին նամակ է գրել, որից մենք իմանում ենք, որ նա որոշակի մտահոգություն ունի, թե ենթադրվող հանրաքվեի իմաստով, որը ես ասել եմ, նշված չէ, թե որտեղ պիտի տեղի ունենա, բայց նշված է, որ Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչության ազատ կամ արտահայտման հնարավորություն պիտի լինի, այ հա կանցնեն տարիներ և մենք կտեսնենք, որ Սերժ Սարգսյանը ունի որոշակի մտահոգություն, թե ինչքան ադրբեջանցի է այս իմաստով համարվելու Լեռնային Ղարաբաղի բնակիչ։ Ինչ է սպասվում մեզ մինչև սահմանային վերջնական ճշգրտումները, ինչու չունենք մենք կահավորված առաջնագիծ։ Ես շատ դեպքում, երբ որ մեր հանրային դիսկուրսը լսում եմ, ես հասկանում եմ, որ Ադրբեջանի հետախուզությունը շատ փող ծախսելու անհրաժեշտություն չունի։ Ինքը մնում է բան, չէ, մեկը կար, չէ, բանից պատերազմից առաջ ասում էր, ես լնեմ Ալիևի տեղը, հիմա կհարցակվեմ։ Կհարցակվեմ, հիմա մենք բան ենք անում, ճշգրտում ենք, որտեղ ինչ ուղությունները։ Ես խնդրում եմ հաջորդ անգամ միանգամից կոորդինատներով, քարտեզներով կամ հրապարակեք, ասեք, օրինակ, կոորդինատ էսինչից էսինչը, մենք չունենք խրամատներ, այստեղ մի քիչ ուժեղ ենք, այստեղով չարժի հարցակվել, բայց այս կողքը փոքր միջանց կա, կարելի է այստեղից մտնել, ժողովուրդ, մենք հասկանում ենք ինչ ենք անում ընդհանրապես։ Պարլամենտական կառավարման համակարգի պայմաններում, երբ որ մենք չենք կարողանում քաղաքակիրթ ինքնալուծարման գնալ, մենք անընդհատ պրոբլեմներ ենք ունենալու։ Այսինքն, ի վերջո, սա փոխելու ենք, դուք ինչպես եք տեսնում, որպես մեծամասնության քաղաքական ուժի ղեկավար և որպես նաև 3 տարի այս սահմանադրությամբ աշխատած վարչապետ։ Փորձը ցույց տվեց, որ ընդհանրապես անձնավորված սահմանադրական փոփոխությունները իրենք լավ բան չեն։ Եվ ես նախկինում էլ ասել եմ, որ այդ առաջարկը եղել է հենց 2018 թվականին, որ մենք սահմանադրությունը փոխենք, բայց ես ինքս այդ օրակարգին չեմ համաձայնվել մի պարզ պատճառով, որովհետև հասկացել եմ, որ դա հենց միանգամից մեկնաբանվելու է որպես հերթական անձնավորված սահմանադրական փոփոխությունն է։ Ես կուզեի, որ դուք այստեղ գոնե անդրադառնայիք նաև Միացյալ Նահանգների նախագահի կողմից վերջերս հայոց ցեղասպանության ճանաչման կապակցությամբ Երևանը ինչ է ծրագրում անել, արդյոք մենք հասկանում ենք, թե դա ինչպես կարող է ավելացնել մեր անվտանգության մակարդակը և ինչպիսի հնարավորություններ կարող է ստեղծել Երևանի համար տարածաշրջանային և նաև գլոբալ տեսանկյունից։ Մենք ի վերջո ամենայն լրջությամբ պետք է հասկանանք ինչա տեղի ունեցել, ինչու Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ Ես կարծում եմ, որ այդտեղ կա մի երկարաժամկետ գործոն, մի միջնաժամկետ գործոն և երկու կարճաժամկետ գործոն։ Երկարաժամկետ գործոնը միանշանակ Միացյալ Նահանգների հայկական համայնքի և Սփյուռքի աշխատանքն է հետևողական։
Վերջում Նիկոլ Փաշինյանը հանդես եկավ եզրափակիչ ելույթով, որից հետո նոր միայն ազգային ժողովում կայացած քվեարկության արդյունքում Նիկոլ Փաշինյանը չընտրվեց Հայաստանի վարչապետի պաշտոնում, ապահովելով երկրում արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացման հնարավորությունը։ Հարցի քվեարկությունը ստացավ 1 կողմ 3 դեմ եւ 75 ձեռնպա ձայն։ 1 դեմ 3 ձեռնպա 75 որոշումը չի ընդունվել։ Նախկին իշխանության ներկայացուցիչներն ընտրություններին մասնակցելու իրենց հայտարարություններով ուժեղացնում են Նիկոլ Փաշինյանին եւ այս իշխանությանը։ Լրագրողների հետ զրույցի ժամանակ այս մասին ասել է ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը։ Ինչպես տեսակ, այս փուլում մենք հնարավորություն ունենք առաջադրում անելու, չեն կարել, որովհետեւ եթե մի բան պայմանավորում ենք ժողովրդի հետ, ժողովրդին խոսք ենք տալիս, որ մենք ընտրությունների համար անում ենք սա, ուրեմն անում ենք դա, վերջ։ Ինչպես պայմանությունը ոչ թե Փաշինյանի է դա, պայմանությունը ժողովրդի է դա։ Ժողովրդին ենք խոսք տվել, որ այս խորհրդանը պետք է արձակենք, որ ժողովուրդ դունորից ընտրես։ Արցախյան երկրորդ պատերազմի պատճառով մարմնական տարբեր աստիճանի վիրավորումներով զինծառայողներին երկարատև վերականգնողական բուժում է պետք։ Հիմնականում հրազենային վիրավորումների ու այրվածքների հետևանքով վերին ստորին վերջույթների գլխի ծնոտի հոդերի խնդիրներն են։ Զինծառայողների վերականգնողական բուժմամբ զբաղվում են ոչ միայն մայրաքաղաքային, այլև մարզային վերականգնողական կենտրոնները։ Օրերս Գյումրու վերականգնողական կենտրոնը հյուրընկալել էր ազգային ժողովի պատգամավոր Նազելի Բաղդասարյանին։ Այցի նպատակն էր տեսնել, լսել ու օգնել հայրենիքի վիրավոր պաշտպաններին։ Իրադարձությունը նորմալ է, հիմա արդեն վերականգնողական պրոցես կա։ Քանի օր արդեն ակավից եք մեր մոտ 23 օրս ավարտել ենք արդեն։ Ես մի կուրս ավարտել եմ, բայց ի՞նչ փոփոխություն կա։ Դե առաջ չէի կարող քաշել։ Տրամադրությունը ոնց է թող լավ։ Ինքը շփում է։ Դե ի՞նչ կարևորն է, որ եթե դու հավատում ես, որ ամեն ինչ վերականգնելու ես, վստահ եմ, որ մեր բժշկական գլխավորությամբ ստեղ ամեն ինչ կանեն, որ այդ պրոցեսը լինի, մենք ինչով կարող ենք աջակցել։ Հայրենիքի պաշտպանները պետության հոգացության ու ուշադրության կարիքը հատկապես բուժման այս փուլում շատ ունեն, սկսած մարմնական վնասվածքներից մինչև հոգեբանական աջակցություն։ Մի քանի ամիս տևական բուժումներից հետո շատերի մոտ բուժման 3 անգամ 4 փուլեր հաղթահարելուց հետո բժիշկները դրական դինամիկա արդեն արձանագրել են։ Տղաների հրաշքի նմանվող ապաքինման նականատես եղավ նաև ազգային ժողովի պատգամավորը։ Երևանում ասել են, որ ոչ չկա, մեջ զինվորների բուժման ընթացքից հսկայական առաջխաղացում ենք տեսնում, այսինքն այն մարդիկ, որոնք ունեցել են հենաշարժողական խնդիրներ, ունեցել են մկանային ձգումներ, անգամ չեն խոսել, հիմա տեսնում եմ, թե ինչպիսի դրական դինամիկա կա եւ անհրաժեշտություն կա, որ այս պրոցեսը շարունակական լինի։ Ես կարող եմ վստահեցնել, որ յուրաքանչյուր զինվոր, ով խնդիր ունի կյանքին վերադառնալու եւ եթե պետությունը այստեղ որևէ անելիք ունի, պետք է շատ արագ կերպով արձագանքել։ Այստեղ էլ տեսել եմ շատ հոգատար մասնագետների, որոնք տեսնում են, որ ի սրտե հարազատաբար մոտենում են, որպեսզի մեր տղաները կյանքի վերադառնան։ Մեր մոտ Տիկին Բաղդասարյանը առաջին անգամ է հետ պատերազմյան շրջանում եւ այն հարցերը, որոնք զինվորները բարձրացրեցին, ճիշտ ասած իմ համար եւ նորույթ հնչեց, որտեւ մենք զբաղվում ենք միայն բուժման ծրագրով ամբողջ ծավալով եւ հարցեր բարձրացվեցին, որոնք իհարկե եւ անհանգստացնող են եւ զինվորին պետք է օգնել, աջակցել եւ ես վստահություն ունեմ, որ այդ հարցերը Տիկին Բաղդասարյանը կբարձրացնի այնտեղ, որտեղ անդրաժեշտ է եւ կստանա իրեն անդրաժեշտ լուծումը։ Պատերազմը տեսած ու հաղթահարած տղաների, նրանց հարազատների կողքին պետությունը միշտ ու ցանկացած պարագայում պետք է կանգնած լինի։ Ըստ Նազելի Բաղդասարյանի, հայրենիքի վիրավոր պաշտպանի խնդիրներն ու կարիքները բոլորինս են, պետք է միայն արագ համակարգել ու հնարավորինս սեղմ ժամկետներում դրանց լուծումը գտնել։ Շփման արդյունքում պարզ դարձավ, որ ամենատարբեր բյուրոկրատական խնդիրները կան, քաշքշուկները, որոնց զինվորները հանդիպում են, սկսած որ երբեմն չեն ստանում վիրավորումի համար նախատեսված գումարները, որոշ դեպքերում արհեստական այլ ձգձգումներ են, ես
վստահեցրել եմ, որ յուրաքանչյուր խնդրի հետևից գնալու ենք, եւ եթե որոշակի ուղակներում թերացումներ ունեցող մարդիկ կլինեն, ես խոստանում եմ, որ պատասխանատվության կենթարկվեն։ Մի քանի առանցքային խնդիրներ ենք առանձնացրել, բայց կան որոշ խնդիրներ, որոնք վերաբերում են հատկապես փաստաթղթաշրջանառությանը, այսինքն փաստաթղթերի հետ կապված որոշակի բարդություններ կան, մենք հետևողական ենք լինելու, որպեսզի այդ ամենը փորձենք արագ կոորդինացնել, լուծում տալ, որպեսզի զինվորները օր առաջ կարողանան իրենց կարիքները բավարարել եւ այս առումով խնդիրներ չունենալ։ Զինվորների կարիքների գնահատման ու խնդիրների շուտափույթ լուծման համար ըստ ազգային ժողովի պատգամավորի հստակ ու համակարգված գործողություններ են պետք։ Ոչ մի վիրավոր զինվոր առանց համապատասխան բուժման ու ուշադրության չի մնալու։ Պատգամավորը խոստացավ իր կողմից անել ամեն ինչ տղաների կարիքների գնահատման ու լուծման համար։ Ալլա Բաղդասարյան, Աստղիկ Գևորքյան, Խան Հովանիսյան, այսօր։ Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 145 նոր դեպք, ապաքինվել է 717 քաղաքացի, արձանագրվել մահվան 10 դեպք։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 2 դեպք, երբ պացիենտներն ունեցել են կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 1026 է։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը եւ տիկին Աննա Հակոբյանը պատվաստվել են կորոնավիրուսի դեմ։ Նիկոլ Փաշինյանն առողջապահության նախարարի պաշտոնակատար Անահիտ Ավանեսյանից հետաքրքրվել է, արդյոք հանրության շրջանում պատվաստվելու պատրաստակամությունը մեծացել է։ Ի պատասխան տիկին Ավանեսյանը զեկուցել է, որ վերջին օրերի ընթացքում պատվաստման գործընթացն է ապես ակտիվացել է։ Մայիսի 1-ի գիշերը Հայաստան է ներկրվել Չինաստանի ժողովրդական հանրապետության կառավարության կողմից Հայաստանին որպես նվիրատվություն տրամադրված COVID-19-ի դեմ կորոնավակ պատվաստանյութը 100 000 դեղաչափ 50 000 անձի համար։ Տեղափոխումն իրականացվել է Հայաստանի պետական միջոցների հաշվին։ Ջերսիի տղաները մյուզիկլի դերասանները Times Square-ում ելույթ են ունենում հանդիսատեսի առջև։ Դիմավահաններով այս կարճ ներկայացումը նշանավորում է պատվաստման կենտրոնի բացումը Բրոդվեյյան թատրոնների աշխատակիցների համար։ Թատրոնը, երաժշտությունը, պարը, կինոն և հեռուստատեսությունը մեր ինքնարտահայտման մասն է այն ամենի, ինչ բնորոշ է Նյու Յորքին։ 2020 թվականի մարտին Բրոդվեյի թատրոնները փակվելուց ի վեր Նյու Յորքը կորցրել է շուրջ 14 միլիարդ դոլար եկամուտ և ավելի քան 100 000 մարդ դարձել են գործազուրկ։ Այսքան ժամանակ անորոշության մեջ գտնվելը հոգեբանական և հուզական մեծ փորձություն էր մեզ համար։ Ես հարվածային գործիքներ եմ նվագում և հնարավորություն ունեի առցանց դասեր տալ, բայց դա չէ սամեմատի հանդիսատեսի առջև կենդանի համերգների հետ։ Times Square-ում պատվաստումների կենտրոնի բացումը խորհրդանշում է Բրոդվեյի վերածնունդը։ Պրոդյուսեր Սյուզեն Սեմպլիները կամավոր հիմունքներով ղեկավարում է պատվաստման աշխատանքները։ Խոշոր մյուզիկլում կարող է ներգրաված լինել մինչև 200 մարդ, որոնք աշխատում են մեկ ներկայացման վրա, բեմահարթակների աշխատակիցներ, ոճաբաններ, երաժիշտներ, տոմսավաճառներ, գանձապահներ, հսկիչներ, բեռնակիրներ, հավաքարարներ և այլն։ Կենտրոնում կարող է պատվաստվել օրական մինչև 1500 մարդ, որքան արագ այս գործընթացը կազմակերպվի, այնքան շուտ Բրոդվեյ և շրջակա հյուրանոցները, ռեստորաններն ու խանութները կվերադառնան սովորական առօրյային։ Մենք ուզում ենք կրկին ներկայացումներով հանդես գալ, սակայն դա դեռևս անհնար է, քանի դեռ մեզ անվտանգ չենք զգում և դուք ձեզ անվտանգ չեք զգում։ Կենտրոնի բացումը այդ գործընթացի առաջին քայլն է, սակայն դեռ շատ այլ քայլեր պետք է ձեռնարկենք։ Բրոդվեյում հուսով են, որ թատրոնները իրենց դռները կբացեն սեպտեմբերին, և Նյու Յորքի երաժշտաթատերական սիրտը կրկին կբաբախի իր ամբողջ ավյունով։
Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը հայտարարությամբ է հանդես եկել. 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սկսված Արցախյան երկրորդ պատերազմի ընթացքում, ինչպես նաև 2020 թվականի նոյեմբերի 9-ին կնքված Եռակողմ համաձայնագրի ստորագրումից հետո շարունակվել են գերեվարվել ազգությամբ հայ քաղաքացիական անձինք և զինծառայողներ։ Գերության մեջ հայտնված անձանցից թվով 19-ը խոշտանգվել ու սպանվել են ադրբեջանական զինծառայողների կողմից, ինչը համարվում է ռազմական հանցագործություն։ Ռազմագերիների ազատազրկված անձանց խոշտանգելու սպանելու փաստերի առնչությամբ դիմել ենք Մարդու իրավունքների Եվրոպական դատարան, ասել են ներկայացուցիչներ Սիրանուշ Սահակյանն ու Արտակ Զեյնալյանը։ Ապրիլի 2-ին ադրբեջանցի իրավապաշտպան Ահմեդ Շահիդովը իր Թվիտերյան էջում գրել է. Խանքենդին և այլ քաղաքներ աստիճանաբար անցնելու են ադրբեջանական բանակի վերահսկողության տակ։ Եվ հղում է արել 2020 նոյեմբերի 9-ի համատեղ հայտարարությանը։ Թվիտերյան այս հրապարակումը կայծակնային արագությամբ տարածվել է սոցցանցերում։ Հաջորդիվ նույն գործիչը այս թեմայով էլի գրառումներ է կատարել իր Թվիտերյան էջում։ Դրանք ևս ակտիվ տարածվում են հայկական մեդիատիրույթում։ Այս անգամ կոնկրետ անուն և կոնկրետ ամիս է նշվել։ Հունիսին Ստեփանակերտն ամբողջովին անցնելու է ադրբեջանական բանակի վերահսկողության տակ։ Թեման, որը ի սկզբանե պարզապես անհեթեթություն էր թվում, անգամ անհաջող կատակ, սոցցանցերում բուրըն քննարկումների առիթ դարձավ, այնքան ակտիվ, որ արձագանքեց պաշտոնական Ստեփանակերտը։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը Facebook-յան գրառման մեջ նշեց, որ անհնար է Արցախը լինի Ադրբեջանի ենթակայության տակ։ Վերջին զարգացումները հերթական անգամ ապացուցեցին, որ Արցախի անկախությունն այլ ընտրանք չունի։ Համոզված ենք, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի հովանու ներքո մենք կանգնելու ենք Արցախի ազատությունն ու անկախությունը նախկին ԼՂՄ-ի սահմաններում։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների առաջնորդները ևս գիտակցում են, որ անվտանգության ապահովմանը զուգահեռ Արցախի ժողովրդի համար հրատապ է Արցախի կարգավիճակի հարցը։ Անվտանգություն և հստակ կարգավիճակ, սրանցից մեկի բացակայության դեպքում Արցախը հայաթափվելու է, գրել է Թովմասյանը։ Փաստինֆոյին տված հարցազրույցում Արցախի Հանրապետության արտգործնախարարը նշել է, որ ադրբեջանցիների կողմից նման հայտարարությունները ոչ այլինչ են, քան ահաբեկչություն։ Դավիթ Բաբայանի խոսքով Ադրբեջանը հասկանում է, որ ռազմական ճանապարհով իր նպատակին հասնել հնարավոր չէ։ Բաքուն ցանկանում է խարխլել մեր ժողովրդի կամքը, ոգին, որպեսզի այն քաղաքացիները, ովքեր ցանկանում են վերադառնալ Արցախ, չգան, իսկ նրանք, ովքեր ապրում են այստեղ, սկսեն լքել Արցախը։ Սա ահաբեկչական PR տեխնոլոգիաներից մեկն է, որը պետական ամենաբարձր մակարդակով իրականացնում են Ադրբեջանն ու Թուրքիան, ընդգծել է Արցախի ԱԳՆ ղեկավարը։ Կարմիր շուկայում ընթացքի մեջ փայտե կոնստրուկցիաներով արագ հավաքող շուրջ 130 առանձնատների շինարարությունն է Արցախի օկուպացված տարածքների տեղահանված բնակիչների համար։ Նախագահ Արայիկ Հարությունյանը տեղում է ծանոթանում աշխատանքների ընթացքին։ Շինարարությունն իրականացնում է հիմնակար ընկերությունը Ռուսաստանի Դաշնությունից հրավիրված մասնակիցների մասնակցությամբ։ Կառուցվող առաջին մի քանի տները ծառայելու են որպես օրինակ։ Հայաստան համահայկական հիմնադրամի ֆինանսավորմամբ է իրականացում շինարարությունը, թաղամասը շուրջ 30 հեկտար է զբաղեցնելու։ Այս տարբերակը Ռուսաստանն է փորձել ցույց տալիս եւ մեր համագյուղացիները եւ շինարարական կազմակերպության այդ վարպետներ տեղում ուսումնասիրել են առաջի փուլից մինչև հավարտական փուլից բայց նշանակում ուսումնասիրել։ Նոր թաղամասը նախատեսված է տեղահանված թաղավարձների համար։ Գյուղից 140 ընտանիք այսօրվա դրությամբ տան կարիք ունի։ Համայնքի ղեկավարը գոհ է շինարարության որակից։ Շատ հարմար տներ է, ոչ մի բացական բան չեմ կարող ասեմ։ Ճիշտ է, մեր տները չի, ասենք մեր տները ինդիկատոր ունեմ ոչ թե առավել լավ են, մեր հայրենիքը ինդիկատոր ունեմ, չնայած հեռավորությունը շատ քիչ է, բայց դե թաղավարձի մնում է թաղավարձի։ Գոնե այստեղից թաղավարձը երևում է, մենք հույս ունենք, որ մենք պետք է վերադառնանք թաղավարձ։ Շինարարության պատասխանատուներին նախագահը հանձնարարել է մի շարք առանձնատների համար մշակել ընդլայնված տարեբերակների նախագծեր, որոնք հնարավորություն կտան բազմանդամ ընտանիքներին տրամադրել հավելյալ սենյակներով բնակարաններ, անհրաժեշտության դեպքում կավելացվի կառուցվելիք առանձնատների թիվը։ Ասենք բազմանդամ, եթե 6-7, 8 հոգով լինեն, այս տունը փոքր է, 5-6 հոգու համար շատ հարմար է, բայց որ ավելի շատ լինեն,
պետք է կսակարուց լինի, որ ննջա սենյակների թիվը ավելանա։ Նոր թաղամասը նաև իր մեջ առանձին թաղամասներ ունի։ Այս վերևի հատվածում արդեն հողային աշխատանքները սկսված։ Նա առանձին հնարավոր է թաղամաս պատրաստել եւ բնակել։ Կարմիր շուկայի համայնքի ղեկավարը նախագահին է ներկայացրել գյուղում առկա բնակարանային խնդիրները։ Տարբեր համայնքներից մի քանի տասնյակ տեղահանված ընտանիքներ կարմիր շուկայում վերաբնակվելու ցանկություն են հայտնել։ Արայիկ Հարությունյանն ընդգծում է, պատերազմի հետևանքով տեղահանված քաղաքացիներին բնակարաններով ապահովելու խնդիրը կառավարության առաջնահերթություններից է։ Համայնքում բնակություն հաստատելու ցանկություն հայտնած բոլոր քաղաքացիների համար պաշտպան պայմաններ ստեղծելու ուղղությամբ նոր լուծումներ են գտնվելու։ Նախագահան այցելել է նաև կարմիր շուկայում կառուցվող բազմաբնակարան շենքերի շինհարթակ, տեղում կառուցապատողների հետ քննարկել շինարարության ընթացքին վերաբերող մի շարք հարցեր, տվել հանձնարարականներ։ Աշխատանքները պետք է ավարտվեն սահմանված ժամկետներում։ Պատերազմի պատճառով, հասկանալի պատճառներով շինարարությունը ահագին դանդաղել է, հետ պատերազմի շրջանում նույնպես, ինձ թվում է մինչև ամենաուշու տարեվերջ երկու շենքերն են շահագործման հանձնելու, մեկը ավելի շուտ 2-3 ամսից, մյուսը մինչև տարեվերջ անպայման։ Բազմաբնակարան այս երկու շենքերի պատվիրատուն Արցախի ներդրումային հիմնադրամն է, 3-4 սենյականոց, ընդհանուր 32 բնակարան, որոնք տրամադրվելու են պատերազմի պատճառով տուժած թաղավարտի և կարմիր շուկայի բնակիչներին։ Առանց պատճառի բռնկման դեպքերը հազվադեպ երևույթ չեն։ Պայքարի համար անհրաժեշտ են հակահրդեհային միջոցներ։ Դրանցից են հիդրանտները։ Երևանում տեղադրված 503 հիդրանտներից կեսից ավելին տարիներ շարունակ չէին աշխատում։ Արտակարգ իրավիճակների նախարարության առաջարկով քաղաքապետարանը մշակել է ծրագիր։ 2021 թվականին վերանորոգվելու և տեղադրվելու են նոր հիդրանտներ։ Գործընթացը մեկնարկել է։ Ապրիլի 28-ին դրանցից երկուսը փորձարկվել են Դավթաշեն և Արաբկիր վարչական շրջաններում։ Առաջին այս ծրագրով 10 նոր հիդրանտ տեղավորում և 38 հիդրանտ վերանորոգվում է, հինից վերանորոգվում է, որը աննախադեպ է, չի եղել նախկինում նմանատիպ ծրագրեր երկար տարիներ։ Հիդրանտները կհեշտացնեն փրկարարների աշխատանքը, արդյունքում հնարավոր կլինի փրկել մարդկային բազմաթիվ կյանքեր։ Չնայած պայմանավորվածության համաձայն տեղադրվելու է 10 նոր հիդրանտ, սակայն քաղաքապետարանի աշխատակազմի շինարարության և բարեկարգման վարչության պետը նշել է, որ այդ թիվը կարող է շատ ավելին լինել։ Միգուցե 13-14 հատ նորը կառուցենք, հնի վերանորոգումը չի ստացվում, որտեղ տեղանքի հետ կապված որոշ խնդիրներ կան, և այս տարի նախագծեր ենք պատվիրել ևս 53 հատի կառուցման։ Քաղաքապետարանի ներկայացուցիչը նշել է, որ հիդրանտների հարցով համագործակցությունը նախարարության հետ շարունակական է լինելու։ Հույսով եմ այս տարի շարունակական կլինի, կհասցնենք շինարարական մրցույթները հայտարարել և իրականացնել։ Հիդրանտի ստենդները գտնվում են Հրշեջ ավտոմեքենաների վրա, նախատեսված են արտաքին ջրամատակարարումներից օգտվելու համար։ Տեղադրված բացում է ընդհանուր հիդրանտը, հետո դրանից արդեն փողրակով մատակարարումա մեքենան, եթե ինչ-որ ճնշումային խնդիր կա, արդեն կոշտ փողրակով է վերցվում։ Երևան քաղաքի փրկարարական վարչության պետ Արնոլդ Հարությունյանը ներկայացրել է քաղաքապետարանի հետ մշակված ևս մեկ ծրագիր, գնվել է 100 նոր շչակ։ 90 արդեն իսկ տեղադրված է, 10 շչակի տեղադրման աշխատանքներ ընթացքում է, որոշումա տեղերը, որը շատ կար ժամանակում դա էլ կտեղադրվի, ինչպես նաև գնվել է և տեղադրվել է պիլոտային ծրագրով 16-ը նոր լուչ 5 կոչվող սարքավորը, որը թույլ է տալիս հեռավար կարգով շչակները աշխատացնելու համար։ Մայրաքաղաքում ընդհանուր առմամբ տեղադրվելու է 212 շչակ։ Երևանում շչակների սփռվածությունն այս պահին կազմում է 95%։ Մայիսի 1-ի երեկոյան ոստիկանության Եղեգնաձորի բաժնում տեղեկություններ ստացվեցին, որ Եղեգնաձոր քաղաքի Երևանյան խճուղում կրակոց է հնչել։ Անմիջապես դեպքի վայր մեկնեցին բաժնի տարբեր ստորաբաժանումների ծառայողներ։ Դեպքի վայրում գինեգործարանի տարածքում առնանման հետքեր, հրազենից վնասված մեքենա կար և այլն։ Տեղում իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Եղեգնաձորի ոստիկանները պարզեցին հետևյալը։ Նախնական տվյալներով Եղեգնաձորում բնակվող 50-ամյա տղամարդը միջանձնային հարցերի շուրջ օրեր
առաջ վիճել էր քրոջ 28-ամյա որդու հետ։ Արդեն մայիսի 1-ին նրան տեսել է Եղեգնաձորի Երևանյան խճուղում եւ իր անվան փաշվարված որսորդական հրացանով կրակել մեքենայից իջած 28-ամյա զարմիկին։ Վերջինիս նրա հարազատներն անմիջապես տեղափոխել են Եղեգնաձոր բժշկական կենտրոն, սակայն երիտասարդի կյանքը հնարավոր չի եղել փրկել։ Վնասվածքները կյանքի հետ անհամատեղելի էին։ Դեպքի վայրի զննությամբ իրավապահները հայտնաբերեցին հանցագործության գործի գրացանը, որն արգրավվել է։ Եղելությունը պարզելուց հետո Եղեգնաձորի քրեական հետախույզները սկսեցին 50-ամյա տղամարդուն հայտնաբերելու միջոցառումները։ Այդ ընթացքում նա ներկայացավ ոստիկանության Եղեգնաձորի բաժին, որտեղից էլ տեղափոխվեց դեպքի նախաքննությունն իրականացնող Վայոց Ձորի մարզի քնչական վարչություն ու ձերբակալվեց։ Սպանության հատկանիշներով հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ապրիլի 30-ին ոստիկանության Արթիկի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Արթիկի Ղարիբջանյան փողոցի 50-ամյա մի բնակիչ ապօրինի թմրամիջոց է պատրաստում, պահում եւ օգտագործում։ Կասկած ողը հայտնաբերվեց ու բերմանի ենթարկվեց ոստիկանության Արթիկի բաժին։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց դեղնականաչավուն յուրահատուկ հոտով մարիխուանայի նման ող զանգված եւ նույնանման զանգվածով կաթուցիչ, ընդհանուր մի քանի գրամ քաշով։ Ըստ բերմանի ենթարկվածի հայտնաբերվածը թմրանյութ է։ Նշանակվել է դատաքիմիական փորձակնություն, հանգամանքները պարզվում են։ Մայիսի 1-ին ժամը 12-ի սահմաններում ոստիկանության Մասիսի բաժնում Մասիս բժշկական կենտրոնից հաղորդում էր ստացվել, որ կտրած ծակած վերքերով 23-ամյա երիտասարդ է բուժօգնության տեղափոխվել։ Հիվանդանոց մեկնած օպերատիվ խումբը պարզեց, երբ եւ որտեղից է տեղափոխվել երիտասարդը։ Ըստ նախնական տվյալների Նոր Խարբերդ գյուղում նրան դանակահարել էին։ Բժշկի հետ զրուցելուց եւ համապատասխան արձանագրություններ կազմելուց հետո իրավապահները մեկնեցին դեպքի վայր։ Բացահայտման ուղղությամբ ձեռնարկված անհրաժեշտ միջոցառումներով քրեական հետախույզները տեղեկություններ ստացան, որ գյուղի դաշտերից մեկում անասնապահության շուրջ ծակած վեճի ժամանակ դուժողին դանակահարել էր 30-ամյա համագյուղացին։ Հաղորդումից ժամեր անց կասկածվողը բերմանի ենթարկվեց ոստիկանության Մասիսի բաժին։ Նա տվել է խոստովանական բացատրություն և ներկայացրել հանցագործության գործիք դանակը։ Դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Զինանոց 2021 համալիր կանխարգելիչ միջոցառման շրջանակներում ոստիկանության Էրեբունու բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողների ձեռնարկած օպերատիվ միջոցառումների շնորհիվ տեղեկություններ ստացվեցին, որ Երևանում բնակվող 23-ամյա մի երիտասարդ ապօրինի հրազեն ունի։ Տեղեկություններն իրացվեցին մայիսի 1-ի երեկոյան, կասկածվողը մայրաքաղաքի Դանիել Վարուժանի փողոցում հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության Էրեբունու բաժին։ Անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց գործարանային համարով Մակարով ատրճան ակե 9 մմ տրամաչափի 13 փամփուշտ։ Բերման ենթարկվածի հայտնածով հրազենն իրենն է։ Նախնական տվյալներով ատրճանակը բերվել է անցած տարի Արցախից։ Նշանակվել է դատաձգաբանական փորձակնություն, հանգամանքները պարզվում են։